Ընտրություններից առաջ ՔՊԱ-ականները ժողովրդին որոշել են վախեցնել։ Վախը քաղաքականության ամենահին ու ամենաարդյունավետ գործիքներից է, որն այսօր ԿՊ-ն բանեցնում է ժողովրդին մանիպուլացնելու եւ կառավարելու համար։ Օրերս էկոնոմիկայի նախարար քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Գևորգ Պապոյանը հայտարարեց, թե հունիսի 7-ին եթե իրենց չընտրեն, Հայաստանում խաղաղություն չի լինի։ Միլիարդավոր ներդրումները չեն լինի, նույնիսկ անկախություն չի լինի։ Սրանք քարոզչական նպատակներով ասված անիրական եւ լղոզված խոստումներ են։ Փաստորեն, ըստ ԿՊԱ-ական Պապոյանի, եթե իրենք չընտրվեն, հայ ժողովուրդը կկանգնի գոյաբանական սպառնալիքի առաջ։ Սա նման է տեղեկատվական ահաբեկչության, հանրությանը փորձում են կառավարել վախի միջոցով։ Եթե ոչ մենք, ապա կլինի պատերազմ եւ քաոս։ Մինչդեռ ժողովրդի համար իրականությունը շատ ավելի պարզ է եւ տեսանելի։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը մինչ օրս չի ստորագրվել։ Իլհամ Ալիևի համար ամենականխատեսելի եւ շահավետ գործընկերը Նիկոլ Փաշինյանն է, հաշվի առնելով Բաքվի պահանջով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխելու ԿՊ-ի պատրաստակամությունը։ Քաղաքական դաշտում շրջանառվում է տեսակետ, որ հենց Նիկոլ Փաշինյանն է այն գործիչը, ով կարող է գնալ Բաքվի համար ընդունելի իրավաքաղաքական լուծումների։ Ընդդիմադիրների պարագայում նման պատրաստակամություն առնվազն հստակ արտահայտված չէ։ Այս համատեքստում ավելի են հիմնավորվում այն տեսակետները, որ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը պահվում է որպես ընտրակաշառք։ Սակայն ընտրություններից հետո խաղաղության մասին խոստումներն էլ են հօդս ցնդելու, իսկ հետո Փաշինյանը հայտարարելու է ինքը ուզում էր, Ալիևը չտվեց։